հատվածը շատ կարևոր ճանապարհ է։ Այս գնում է ամենամոտ M5 միջպետականը միացնում է Էջմիածին Մասիս ճանապարհը, այսինքն հանրապետական նշանակության։ Քանի կիլոմետր է։ 4.4 կիլոմետր է, Վատ վիճակում է եղել, անանցանելի։ Անանցանելի։ Արժեքը 450 միլիոն։ Ու մոտավորապես մի 20 տարի անանցանելի վիճակում է։ Աղբավայր է, ճանապարհը։ Էս ինչ հող է։ Ջրի Ոռոգման կա երկու կողմերը։ Ռանչպարի պոմպականից մղում է դեպի ստորին գրադման ջրը։ Հիմա 500 կիլոմետր է խորանքը։ Իսկ բան կանգնացրած է, էլ ասֆալտ չի արվում։ Վերին շերտ ընդհանրապես չեն կանում, ներքին շերտը ստեղն է։ 505 կիլոմետր կառուցում ենք արդեն, չհաշված ճանապարհներ, որոնք կառուցել ենք նախագծով գրունտայիններ եւ նախորդ տարվանից, նախորդ տարիներից քանդված վերին շերտ փոխած ճանապարհներ դրանք մեջը չկա։ Ընդհանուր 570 կիլոմետր կառուցել։ 480 միլիոն է սրա արժեքը, երկշերտ Մի լոտ ա եղել, հա։ Մի լոտ։ Այս տարի ենք սկսել, այս տարի էլ Այս բաները հիմի մի րոպե, էս սրանք լրիվ նոր էս բանով են տանում, հա։ Լրիվ Ինչքան են դիմանում սրանք։ 5 տարի։ Հիմնականում Մեղրու, Լեռնանցք, Լծենի ճանապարհը հատվածներն է, Սիսիան, Ճանապարհաշինության ընթացքում ամբողջությամբ մեր հսկողության տակ ա եղել լաբորատոր և գործիքային հետազոտություն։